մենք շատ նորմալ են խախտել քաղաքաշինական թե բնապահպանական մի բան նկասան որ տեսեք շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձականության մասին օրենքի համաձայն եթե 1500 քառակուսի մետր տարածքից ավելի կառուցապատում իրականացվում դա պետք է անցնի հասարակական լսումներ փորձականություն եւ այլն մենք նայել ենք իրենց փաստաթղթերը թույլտվությունը այսպես ասած որը 10000 քառակուսի մետրից ավելի տարածք էր նախատեսում Եվ միևնույն ժամանակ, որը փորձականություն հասարակական լուսում չի անցկացվել, այսինքն դա արդեն իսկ բավարար է ընդդելու համար, որը շինարարության ապօրինի է։ Մեծ ճիշտ է, երեք քաղաքապետարանի ներկայացուցիչն ասաց, որ սրանք ինչ-որ ժամանակավոր շինություններ են եւ դա չի մտնում այդ ռեժիմի տակ, հա, այսինքն դա կառուցապատում չի համարում, այլ բարեկարգում է համարում։ Նույն իրաց մանր վաճառականի տրամաբանության, ըստ էի թուրքական բուտիկները կառուցապատում է, բարեկարգում է, որը որ կանաչապատում ՀԲ-ն է իրականացնում։ Բայց ամեն դեպքում դա որևէ ձև չի համոզում, որովհետև օրենքը շատ հստակ ասում է, որ 1500 քառակուսի մետրից ավել կառուցապատումը ենթակա փորձականության, որը չի իրականացվել։ Դա արդեն իսկ բավարար է, այլ չեմ ասում գլխավոր հատակագծի հետ անհամապատասխանությունները, կենտրոնի ոտիավորման նախագծի հետ կապված խնդիրները, որ այս հիմարությունները ոչ մի ձևով չեն համապատասխանում այդ չափանիշներին։ Իսկ բայց քաղաքապետան իրավական հարցերում ներկայացուցիչ է, այսինքն այդ բաժնի ղեկավարը նշել է, որ 2011 թվականի դեկտեմբերին համապատասխան որոշում է կայացվել այս կրպակների տեղադրման վերաբերյալ։ Իրենք շատ որոշումներ կարող են կայացնել, իրենք իրենց բաներով, գրչով, գրչիմի հարվածով կարող են որոշել, որ այս տարածքը պետք է լինի, ասենք, մատնադարանի դիմաց դրված, բայց դա դեռ ամենևին չի նշանակում, որ դա օրենքով սահմանված կարգով է։ Իրենց չարչու հոգեբանությամբ այստեղ ամեն ինչ կարելի է անել, ամեն առևտրական Երևանը կարելի է վերածել ֆայլա բազարի, ինչ որ մի հատ ստորագրությամբ, բայց դա այդպես չի, գոյություն ունի օրենք, գոյություն ունեն նորմեր, գոյություն ունեն ստանդարտներ, գոյություն ունի վերջապես հասարակության կարծիք։ Ու եթե անգամ ինչ որ մի բան էլ, ինչ որ մի օրենքով էլ, եթե նույնիսկ ասենք ստացվում է մի իրավիճակ, որ օրենքը դա թույլ է տալիս, այդ օրենքն էլ պետք է փոխվի։ Եթե հասարակությունը դեմ է, ուրեմն օրենքն էլ պետք է փոխվի։ Լավ, շատ է շահարկում նաև այն տեսակետը, որ այս շարժումը ուղղված է Տարոն Մարքայանի հեղինակությունը, հեղինակության հետ խաղալու, նրա վարկը իջեցնելու, իսկ ինչու այդ դեպքում չեք դիմում դատարան, որպեսզի այս կարծիքները մարեն։ Մենք ուսանողական այգու հետ կապված, եթե դուք հետևել եք իրադարձություններին, 2010 թվականին դիմել ենք դատարան, ուսանողական այգին են բանի Աբովյան փողոցի եւ գյուղ ինստիտուտի կողքի այգին է։ Եվ մեզ ինչ պատասխանեցին, ես ասեմ, որ դուք պատշաճ հայցոր չեք, դուք իրավունք չունեք այս հարցով դիմելու դատարան։ Հիմա մենք եթե դիմենք դատարան, ցենց բանա ստացվում, որ անկապ անիմաստ ժամանակա գնալու, ամիսներով դատարանը հայցա վարույթ ընդունելու, հետո մերժելու է հայցը, հետո գնա բողոքարկի, այսինքն ստանդարտ ընդհանրակարգ օրենքը այնպեսին է կառուցված, այնպեսին է հիմա գրված, որ հասարակությունը իրավասու չէ ընդհանուր այս իր հանրային շահերի պաշտպանության համար դատարան դիմելու։ Եվ այս, որ ասում են դիմեք դատարան, դա մայմունություն է ուղղակի, իրանք այդ իրանց դատարանը չի ընդունելու մեր հայցը, ու ընդհանրապես ժամանակաշահերը սառեցնելու է ասան, ինչ սա է իրանց նպատակը։ Դատական հայցը բացառում է, ինչ վերաբերում է Տարոն Մարկյանին վարկաբեկելու հետ կապված այդ հիմարությունը, ապա ասենք, որ երբ որ սկսվեց այս ամեն ինչը, մենք ուղղակի դիմել ենք Պարոն Մարկարյանին, Պարոն Մարկարյան, խնդրում ենք մեզ ընդունեք, լսեք, Մարկարյանը ընդունել է մեր ներկայացներին, երբ որ առաջ դրել են կոնկրետ իրավական հարցեր, ասա իմ հետ օրենքով չխոսեք, այդ մարդու հետ ինչ խոսես, ասինքն ինքը ինքն է իրան վարկաբեկում, մենք ինչ վարկաբեկենք, մենք ասում ենք եկեք մեր հետ խոսեք, երևանցիներս ուզում ենք ձեր հետ խոսել, ասում ես ձեր հետ խոսելու բան չունեմ, այդ դրանից հետո մարդու հետ ինչ խոսես, ոչ թե կա վարկաբեկել, այլ իրան պրոստը անունը բարերն իրենց անուններով կոչել, հա, իրան անվանել այնպեսին, ինչպեսին որ ինքը կա։